Ողջույն, այսօր պատրաստելու ենք շատ համեղ պահածո գազարով եւ պղպեղով։ Ինչպես բոլորն են ասում, պատրաստելու ենք բերեց։ Այս տարբերակով շատ արագ է պատրաստվում եւ անչափ համեղ է ստացվում։ Հայ եւ անհրաժեշտ բոլոր բաղադրիչները։ Բոլոր բաղադրիչները պետք է հերթով կտրատենք։ Սկզբում կտրում ենք սոխը։ Հնարավորինս շատ մանր պետք է կտրատենք, կամ կարող եք նաև աղալ մսաղացով։ Հարգելներից, եթե նոր եք միացել իմ ալիքին կամ դիտում եք առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք, սեղմեք զանգակոճակին, որպեսզի բաց թողնեք հետագա համեղ բաղադրատոմսերը։ Պղպեղներից վերցրել եմ 2 գույն, կարմիր և կանաչը, դուք կարող եք վերցնել մի գույնը։ Կտրատում ենք խորանարդաձև, հնարավորինս փոքր։ Ավելացնում եմ նաև կծու պղպեղ, բայց դա պարտադիր չէ, եթե չեք սիրում կծու, կարող եք չավելացնել։ Գազարը նույնպես կտրատում ենք մանր խորանարդաձև, կամ մարեք այնպես ինչպես ցանկանում եք։ Կտրատում ենք նաև մաղադանոսը։ Այ եւ բոլոր բաղադրիչները պատրաստ են։ Կաթսայի մեջ լցնում ենք բուսաիղը եւ թողնում ենք լավ տաքանա։ Որից հետո ավելացնում ենք սոխը և տապակում ենք։ Երբ արդեն մի փոքր ոսկե գույն է դառնում սոխը, ավելացնում ենք 1 ճաշիկ թլ շաքարավազ և մի փոքր աղ։ Սա անում ենք նրա համար, որպեսզի սոխի հոտը մի փոքր կոտրվի և ավելի համեղ ստացվի։ Սոխի վրա ավելացնում եմ նաև համեմունքները, ես վերցրել եմ կարմիր, սև պղպեղներ և հալեպի պղպեղ։ Դա մի փոքր խառնում ենք և ավելացնում ենք կտրատված պղպեղները։ Պղպեղները տապակում ենք մոտավորապես 3-ից 5 րոպե, ապա ավելացնում ենք գազարը և միասին տապակում ենք։ Ծածկում ենք կափայճով և թողնում ենք գեփվի։ Ընթացքում անընդհատ խառնում ենք, որպեսզի տակը չկպնի։ Ավելացնում ենք նաև տոմատը և ջուրը, խառնում ենք և թողնում ենք գեփվի։ Ես մոտավորապես 2 բաժակ ջուր եմ լցրել, եթե կզգաք, որ ջուրը քիչ է, կարող եք էլի ավելացնել։ Ավելացնում եմ նաև մի քանի դափնու տերև և մի քանի հատ սև հատիկ պղպեղ, խառնում եմ, ծածկում կափայճով և թողնում եմ այդպես եփվի։ Ավելացրել եմ նաև մի փոքր չոր աջիկա, այն շատ լավ համ է հաղորդում, եթե չեք սիրում կարող եք չավելացնել։ Լցնում եմ նաև աղը և թողնում եմ եփվի։ Վերջում ավելացնում ենք նաև կանաչին։ Մոտավորապես եփում ենք եւս 5 րոպե եւ արդեն պատրաստ է։ Պատրաստ լինելուց ստուգում ենք գազարով, եթե փափուկ է, ուրեմն պատրաստ է։ Ընդհանուր առմամբ բերեցը եփվել է 1.5 ժամ։ Տաք վիճակում լցնում ենք ստերիլիզացված տարաների մեջ եւ փակում ենք։ Կարող եք նաեւ հենց այդպես պահել սառնարանում։ Կարող եք նաև պեյցը ստերիլիզացնել, հետո նոր փակել, մոտավորապես 30 րոպե պետք է ստերիլիզացվի։ Փակելուց հետո շրջում ենք գլխի վրա, որպեսզի կափայշներն ավելի տաքանան, տասկում ենք տաք ծածկոցներով և թողնում ենք մինչև սառի։ Ահա տեսեք, թե ինչքան լավ է ստացվել, շատ համեղ, հյութեղ, դուք էլ պատրաստեք այս տարբերակով և գրեք ձեր կարծիքը մեկնաբանության բաժնում։ Դե ինչ, այսօր էլ այսքանը, առայժմ կհանդիպենք հաջորդ տեսանյութում։